Երևանի օրվա տոնակատարության բյուջեն սահմանամերձ գյուղերից մեկին տրամադրելու առաջարկը չընդունվեց։ Իմ ջերմ ու բարի քաղաք կարգախոսով հոկտեմբերի 10-ին և 11-ին Երևանում կանցկացվի Էրեբունի Երևան 2797 միջոցառումները։ Չվարկելու հետ կապված, ես կարծում եմ, որ մենք այլ մարդկանց կամ այլ պետության ջրաղացին ենք ջուր լցնում։ Արդյոք սրանով մենք շատ չենք մտահոգվում մեր ռազմական մտքով, մեր զինվորի ոգուն արդյոք շատ չենք կասկածում։ Էրեբունի Երևանի տոնակատարության անցկացման համար բյուջեից հատկացվելու է 130 միլիոն դրամ։ Փոխքաղաքապետը չի թաքցնում միջոցառումները չեղյալ հայտարարելու հարցը քննարկվել է, բայց որոշել են չեղյալ չհայտարարել, հատկապես որ տոնակատարության անցկացման համար մասնավոր հատվածն էլ է 30 միլիոն դրամ հատկացրել քաղաքապետարանին։ Այո, նպատակային են տալիս և որևէ առումով մենք բարոյական իրավունք չունենք ուղղորդելու նպատակային տրված գումարը մեկ այլ նպատակի։ Բյուջեն, որը որ տրամադրվում է ամեն տարի, գոյանում է քաղաքացիների հարկերից և քաղաքացիները իրենց տված հարկերը կարող են տնօրինել ինչպես որ ուզում են։ Այս դեպքում քաղաքացիներ, բազմահազար քաղաքացիներ ցանկություն էին հայտնել և պահանջում էին Երևան քաղաքի տոնակատարության բյուջեն տրամադրել սահմանամերձ բնակավայրերին։ Այնուամենայնիվ Երևանի օրվա տոնակատարության բյուջեն տրամադրել սահմանամերձ բնակավայրերից մեկին Facebook-յան նախաձեռնության անդամ Լևոն Զաքարյանի համար անսպասելի չէր նման որոշումը։ Երբ որ իշխանությունները բացարձակապես կապ չունեն ժողովրդի հետ, պատասխանը լինում է այդպիսին։ Լևոն Զաքարյանը գտնում է, որ տոնը չանցկացնելը և մարտական ոգին իրար հետ կապ չունեցող հասկացություններ են։ Ինչ կապ ունի մեր սահմանամերձ գյուղերի 90%-ի ապաստարան չունենալը մեր բանակի մարտունակության հետ։ Քաղաքացիներից իշխանությունը սկսում են պաշտպանվել տարատեսակ անհեթեթ մեկնաբանություններով։ Այսօրվա փոխքաղաքապետի ասուլիսը իմ համար նման էր Facebook-ում արված լատինատար ստատուսների կամ մեկնաբանությունների, որտեղ թուրքը կտենակ ուրախանա։ Հիշեցնենք, որ Երևանի օրվա տոնակատարության բյուջեն սահմանամերձ գյուղերից մեկին տրամադրելու առաջարկին կողմ է արտահայտվել 5000 մարդ։